Ադը, առաջարկում այսօր խոսել մի հասկացությունից, որը կոչվում է filter bubble, ֆիլտրերի փուչիկ։ Այն առաջին անգամ գործածության մեջ դրեց Eli Pariser-ն իր համանուն գրքում։ Այն բավականին նոր տեսություն է և հիմնականում վերաբերում է ինտերնետ ռեսուրսների ալգորիթմերի աշխատանքին։ Բայց իրականում այն շատ ավելի լայն սպեկտր են գրկում ու շատ ավելի մեծ երևույթի մի մաս է կազմում այն տեղեկատվական տեխնոլոգիաների մշտական ուղեկիցներ, շատ մեծ ազդեցություն ունի իմ ու ձեր կյանքի ընթացքի ու մտածելակերպի ձևավորման վրա։ Առաջարկում եմ բոլորս մի պահ իջնենք մեր երևակայական բարձունքներից ու խոսենք իրար հետ հավասարը հավասարի դիրքերից, որովհետև իրականում հենց այդ դիրքերում էլ գտնվում ենք։ Բոլորս, մեծ լուսավորականից մինչև դավադրությունների տեսություններին հավատացող մեկը։ Ինտերնետի հայտնվելուն զուգահեռ թվում էր, թե մարդիկ պետք է ավելի ու ավելի միասնական դառնային, քանի որ ինչքան էլ նեղ մասնագիտական լինեն ձեր հայացքները, դուք հաստատ կարողանաք գտնել այնպիսի մարդկանց, որոնք կկիսեն ձեր հայացքներն ու համոզմունքները։ Տեսեք, ես մեծացել եմ Քանաքեռում, հիմա էլ եմ այնտեղ ապրում, սակայն երբ ես երեխա էի, իմ շփման շրջանակը սահմանափակվում էր ընտանիքով, դպրոցով ու բակով, մի խոսքով ընտրությունս մեծ չէր, ու ես պետք է ընտրեի կամ շփվել այն շրջանակներին, որտեղ կար այդ փոքր, բայց հնարավորությունը, կամ էլ պարփակվել։ Այսօր արդեն, ինչպես իրական կյանքում, այնպես էլ ինտերնետում, ես շրջապատված եմ այնպիսի մարդկանցով, որոնք նման են ինձ։ Մենք ունենք նույն արժեհամակարգը, հետաքրքրությունները, սիրում ենք գիտությունը, տեխնոլոգիաները և ամեն ինչ անում ենք դրա տարածման համար, և այդպես շարունակ։ Մենք տեղեկատվությունը ստանում ենք գրեթե նույն աղբյուրներից, YouTube-ում կամ այլ սոցցանցերում ունենք տեղեկատվության, նորությունների և առաջարկությունների նմանատիպ ժապավեր։ Դրան էլ գումարած, ինտերնետում ես գտել եմ բազմաթիվ մարդկանց, որոնք միակարծիք են ինձ հետ ու կիսում են իմ հետաքրքրություններն ու համոզմունքները, ու ամենակարևոր, ես ինձ կոմֆորտ եմ զգում այդտեղ։ Ու տեսեք, թե որտեղ է պարադոքսը։ Թվում է, թե ինտերնետը մեզ ավելի միասնական է դարձնում, սակայն այն միևնույն ժամանակ խթանում է նաև մեր տարանջատմանը։ Մենք խմբավորվում ենք առանձին, հաճախ նաև մեկուսացված խմբերով, որտեղ կիսում են մեր կարծիքներն ու հայացքները, ու սատանան հենց կոմֆորտի մեջ է թաքնված։ Մենք հազվադեպ ենք դուրս գալիս մեր սեփական ինֆորմացիոն փուչիկից։ Ինտերնետը իր հերթին չափազանց հեշտացրել է դրա ձևավորումը, քանի որ այն միավորում է մարդկանց ըստ իրենց հայացքների, հետաքրքրությունների, ընդ որում ամբողջ աշխարհից։ Իհարկե, այստեղ լեզվական պատնեշն է միայն խոչընդոտ հանդիսանում, բայց ոչ միշտ։ Այնպես որ ինչքան էլ մարգինալ մտքեր ու գաղափարներ ունենաք, դուք միշտ կգտնեք մարդկանց, որոնք նույն կերպ են մտածում, ու կզգաք դες որպես ինչ-որ մեծ բանի մի մասնիկ։ Սոցիալական ցանցերը, վիդեո հոստինգները, որոնովական համակարգերը մշտապես տեղեկատվություն են հավաքում ձեր հետաքրքրությունների, օնլայն, հաճախ նաև օֆլայն գործողությունների մասին։ Հանգիստ, ձեզ ոչ ոք չի ցանկանում դա տեսել։ Դա արվում է երկու նպատակով։ Առաջին, որպեսզի թիրախավորված գովազդն ավելի արդյունավետ աշխատի, և երկրորդ, որպեսզի նորությունների ձեր ժապավեն համապատասխանի ձեր հետաքրքրություններին, այդպես դուք ավելի շատ ժամանակ կանցկացնեք որևէ կայքում կամ հավելվածում։ Ընդ որում, բացի համախոհների գիտակցական փնտրտուքից, կրակի վրա յուղ են լցնում նաև տարատեսակ ալգորիթմները, ու մեզ համար աննկատ կերպով մենք մեզ շրջապատում ենք այն տեղեկատվությամբ, որը մենք ցանկանում ենք ստանալ, ու համապատասխանաբար այն տեղեկատվությամբ, որը կվերահաստատի մեր հայացքները, այդպես մենք մեզ ավելի կոմֆորտ ենք զգում։ Իհարկե, մեր հետաքրքրություններն ու աշխարհայացքը իրենք իրենց չեն ձևավորում, դրանց ձևավորման հիմնական, եթե ոչ գլխավոր գործոնն այն միջավայրն է, որտեղ մենք ապրում ենք, գոյություն ունենք, իսկ 21-րդ դարի հիմնական միջավայրերից մեկն իհարկե ինտերնետն է։ Եթե ես ասեմ, որ սկսել եմ հետաքրքրվել գիտություններով ու տեխնոլոգիաներով, որովհետև դա դրված է իվերուստ կամ որովհետև ես յուրահատուկ եմ, ես ձեզ կխաբեմ, այն էլ ինչպես կխաբեմ։ Իմ բախտը պարզապես բերել է, որ հանգամանքների բերումով հայտնվել եմ այնպիսի մարդկանց շրջապատում, կարդացել եմ այնպիսի գրքեր, որոնք աստիճանաբար ինձ բերեցին այստեղ, ու ես հենց այդպես ընդգրկվեցի իմ սեփական ինֆորմացիոն փուչիկի մեջ, որտեղ ես գոյատևում եմ, կատարելագործում եմ իմ գիտելիքներն ու հմտությունները, ու հաճախ նաև կիսվում եմ դրանցով, բայց իմ հայացքներն ու արժեքները միշտ չեն այսպիսին եղել։ Ընդհանրապես 6-7 տարի առաջ ես ամենասովորական քյարթու երիտասարդ մնեի, որ հավատում էր դավադրությունների տեսություններին, իրեն շրջապատել էր այդ տեղեկատվությամբ ու պատրաստ էր բանավիճակ ցանկացածի հետ, որպեսզի ապացուցի իր ճշմարտացիությունը։ Մնացած մանրամասների մասին չեմ խոսի, բայց եթե դուք կարծում եք, որ մարդիկ չեն փոխվում, դուք չարաչար սխալվում եք, ի ապացույց դրան կան միլիոնավոր օրինակներ, որոնցից մեկն է ձեր խոնարհ ծառան է, բայց այդ անցումն այնքան էլ սահուն և անցավ չի անցնում, դուք ստիպված եք դուրս գալ ձեր կոմֆորտի զոնայից, ժամանակ ծախսել, ծանոթանալ այնպիսի տեղեկատվության ու փաստերի հետ, որոնք մատնացույց են անում, որ դուք սխալվել եք։ Կենցաղում մարդկանց մեծամասնությունը նախընտրում է դա չանել, դա մարդու էության, մարդու բնության ամենասովորական երևույթներից ու դրսևորումներից մեկն է։
մենք հետևում ենք մեր շրջապատող աշխարհին, սովորում ենք ճիշտ կողմնորոշվել, բայց մեկ տեղեկատվությունն աստիճանաբար ենք հավաքում, այն ամբողջությամբ չի տրվում մեզ, մենք այն ստանում ենք տարբեր չափաբաժիններով ու շատ երկար ժամանակահատվածում, ժամանակահատված, որը ձգվում է ձեր ամբողջ կյանքի ընթացքում, ու մեզ համար միշտ ավելի կարևոր է այն տեղեկատվությունը, որը որ մենք ստացել ենք ավելի վաղ շրջանում։ Հա, դա այդպես է ու դա իրացիոնալ է։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ մեզ համար ավելի ծանրակշիռ են այն փաստարկներն ու այն տեղեկատվությունը, որը որ մենք ստացել ենք ավելի վաղ շրջանում, անգամ այն դեպքում, երբ տեղեկատվությունը ստանալու հերթականությունը իրերի դասավորության վրա որևէ կերպ չի ազդում։ Մի պարզ օրինակ բերեմ։ Տեսեք, սա մարդ է, տղամարդ է։ Առաջին անգամ լուսանկարին նայելիս մենք ենթագիտակցաբար սկսում ենք կարծիք կազմել նրա մասին, նրա արտաքին տվյալներից դատելով, բայց եկեք նկարագրենք նրան։ Նա գիտակից է, աշխատասեր, բռնկուն, համառ և կախվածություն ունի։ Այն պահից սկսած, երբ ես սկսեցի թվարկել նրա հատկանիշները, ձեր մոտ դրական ֆոն ձևավորվեց այս մարդու մասին։ Հիմա անցնենք մյուս օրինակին։ Սա էլ է մարդ, կին է։ Հիմա եկեք նույնպես նկարագրենք նրան։ Նա կախվածություն ունի, բռնկուն է, համառ, աշխատասեր ու գիտակից։ Տեսեք, հետազոտությունները ցույց են տալիս, որ մարդու նկատմամբ դրական վերաբերմունք ու դրական ֆոնը ձևավորվում հատկապես այն ժամանակ, եթե մենք սկսենք նրան նկարագրել դրական հատկանիշներն առաջինը թվարկելով, անգամ եթե այդ հատկանիշները երկու մարդու դեպքում նույնական են, տարբերվում է միայն հերթականությունը։ Այս օրինակի արդյունքը շատ պարզ երևում է, ու դա այն դեպքում, երբ ես ձեզ զգուշացրեցի, որ այստեղ, այսպես ասած, ծուղակ կա, չեմ ասում այն տեղեկատվության մասին, որը կարող է ձևավորել մեր աշխարհայացքը, անգամ երեխաներն են հասկանում, որ նա, ով առաջին ինչ-որ բանի մասին կպատմի մայրիկին, ամենայն հավանականությամբ ճշմարտությունը նրա կողմը կլինի։ Նման պահպասկի պատճառն ըստ հետազոտողների ավելի լայն կիրառություն ունի և կոչվում է այն հաստատման նախապաշարմունք կամ նախատրամադրվածություն կամ confirmation bias։ Մենք հաճախ փնտրում ու գտնում ենք հենց այն տեղեկատվությունը, որն ավելորդ անգամ կվերահաստատի մեր արդեն գոյություն ունեցող համոզմունքը ու տեսակետները։ Թե ինչու մենք ունենք հենց այդ համոզմունքը կամ հենց այդ տեսակետը, դա երևի դրա համար պարարտող նախապատրաստած տեղեկատվությունը մենք ստացել ենք շատ ավելի վաղ շրջանում։ Մենք արդեն այդ տեղեկատվությունն անցկացրել ենք մեր միջով, մարսել ենք այն, ֆիլտրել ենք այն, դրա հիման վրա ձևավորել ենք պատկերացումներ կյանքի ու աշխարհընկալման վերաբերյալ, մենք հենվելով այդ տեղեկատվության վրա ինչ-որ որոշումներ ենք կայացրել, ու ակնկալում ենք, որ այն ևս մեկ անգամ պետք է վերահաստատի մեր համոզմունքները, մենք դրան նախապատվություն ենք տալիս։ Դրան էլ գումարած մենք նոր ու նեյտրալ փաստերն այնպես ենք հարմարեցնում, որ դրանք նույնպես օգնեն մեր հայացքների, համոզմունքների ու հավատամքի ամրապնդմանը։ Այստեղ կարևոր է հասկանալ երկու բան. նախ, դա նորմալ է, և երկրորդ, դա իրացիոնալ է, ու հենց դա է պատճառը, որ հաճախ մեր համոզմունքներում մենք հայտնվում ենք խորը մոլորության մեջ, դրանից էլ օգտվում են վատ մարդիկ։ Հիշեք մի կարևոր բան, ճշմարտությունը իրականությունը չի փոխում այն բանից, թե ինչ հերթականությամբ եք դուք նրա մասին տեղեկատվություն ստանում, այն չի հարմարվում ու տեղավորվում ինչ-որ մեկի ինֆորմացիոն փուչիկի մեջ կամ տակ, իսկ դա նշանակում է, որ ինչ-որ տեղ, ինչ-որ մեկն ինչ-որ հարցում հաստատ սխալվում է։ Եթե ես հավատում եմ, օրինակ, որ երկիրը տափակ է, դա որևէ կերպ չի արդարում երկրի ֆիզիկական վիճակի վրա, երկիրը դրանից տափակ չի դառնում։ Դա ընդհանրապես մեկ բան նշանակում, որ ես շատ ու շատ հեռու եմ տիեզերական գիտություններից ու երբեք եմ դրան մոտ չեմ գնա, կամ գոնը ինձ մոտ չեմ թողնի, այնպես որ սա ինչ-որ անմեղ ու մանկական մոլորություն է հիշեցնում, որևէ լուրջ ազդեցություն չի ունենում ոչ մի բանի վրա։ Բայց եթե բնակչության մեծամասնությունը սկսում է չհավատալ գիտությանը, դա կարող է ուղիղ ազդեցություն ունենալ նրա ֆինանսավորման վրա, ինչն էլ իր հերթին կանադառնա կրթության որակի վրա։ Դա էլ իր հերթին նշանակում է, որ հասարակության մեջ մոլորություններն ավելի ու ավելի շատ կդառնան, ու բնավ ոչ բոլոր մոլորություններն են այնքան ծիծաղելի ու մանկական թվում, ինչպիսին տափակ երկրի տեսությունն է, ինչն էլ մենք հիմա տեսնում ենք Հայաստանի Հանրապետությունում։ Մարդիկ ավելի նախընտրում են հավատալ կիսագրագետ որևէ մեկին, ով կասի, որ 5G աշտարակները հիվանդություններ են տարածում, կորոնավիրուս չկա, Բիլ Գեյթսը ցանկանում է պատվաստունների միջոցով չիպավորել մեզ բոլորից, ու նմանատիպ էլի լիքը զառանցակների, չգիտեմ, սխտորը քաղցկեղ է բուժում և այլն։ Փոխարենը երկրորդ պլան են մղում իսկապես վաստակ ու գիտելիք ունեցող գիտնականների ու մասնագետների կարծիքներն ու խոսքերը։ Ընդ որում, այդ մոլորություններից յուրաքանչյուրն անհատական կերպով են անդրադառնում ու պրոյեկտվում այդ տեղեկատվությունը կրող անձի վրա, ու չնայած այն հանգամանքի, որ մենք բոլորս խորապես ընկղմված ու լրված ենք սեփական ինֆորմացիոն փուչիկի մեջ,
Հաճախ բոլորս ենք ստիպված ենք լինում բախվել այնպիսի տեսակետի ու տեղեկատվության հետ, որոնք ոչ միայն չեն վերահաստատում մեր համոզմունքները, այլ հակառակը մերժում են դրանք։ Թողարկման սկզբում ես մի քանի կարծիք հնչեցրեցի, որոնցից կարելի է ենթադրել, թե ինչ որ կերպ արդարացնում եմ ապա տեղեկատվություն տարածողներին կամ դավադրությունների տեսություններին հավատացողներին։ Այսպես ասենք, շատ կարևոր է, որպեսզի հանրային դիսկուրսի ժամանակ այլ կարծիք ունեցող մարդկանց ներկայացնենք մարդկային դեմքով, պետք չէ նրանց իծնել տխմար ներկայացնել, դա երկխոսության համար շատ ավելի պարարտող է, պետք չէ ծաղրել կամ վիրավորել նրանց, քանի որ ոչ ոք չգիտի, թե նրանց ինֆորմացիոն փուչիկն ինչ պայմաններում է ձևավորվել։ Եթե ես էլ նախկինում ինչ որ կերպ վիրավորել կամ ծաղրել եմ այդպիսի մարդկանց, իսկ ներողություն եմ խնդրում։ Հասարակ տնային տնտեսուհիները, որոնք հավատում են, որ ԳՄՕ-ը վնաս է առողջությանը կամ պատվաստումներն աուտիզմ են առաջացնում կամ չիպավորելու համար են, նրանք բնավ մտավոր հետամնաց չեն։ Նրանց մեծ մասը, եթե ոչ բոլորը, իսկապես անհանգստանում ու վախենում են իրենց մտերիմների, հարազատների ու հատկապես երեխաների առողջության համար։ Պատվաստումը նրանց համար ինչ-որ հեռավոր, անհասկանելի ու անբացատրելի մի բան է, ու երբ որ հայտնվում է ինչ-որ մեկը, ով լուրջ դեմքով ու իր ներկայացրած ֆիզիկո-փաստարկերով ասում է, որ դա կարող է վնաս լինել, այդ ժամանակ դու չես մտածում ինչ-որ բարձր արժեքների, մեծ մատերիաների կամ գիտության մասին։ Այդ ժամանակ դու մտածում ես, թե ինչպես պաշտպանես ինքդ քեզ ու այն ամենն, ինչ ընդհանրապես թանկ է քեզ համար, ու դու ընկղմվում ես հենց այդ տեղեկատվական փուչիկի մեջ, հավաքում ես այն տեղեկատվությունը, որը հաստատում է քո համոզմունքն ու հայացքները, ավելի հաճախ ես լսում այն մարդկանց, որոնք հենց այդ մասին են խոսում ու ավելի վստահությամբ ես վերաբերվում նրանց, քանի որ հասկանում ես ինչի մասին են խոսում ու ինչի վրա են հիմնված նրանց փաստակներն ու եզրակացությունները, դա այն տեղեկատվությունն է, որ դու ուզում ես ստանալ։ Այսպիսինն է մարդուհիությունը։ Մենք վախենում ենք անհայտներից, անորոշությունից, մեզ հենց յուրաքանչյուրը դեռ շատ ու շատ բան չգիտի ու դա մեզ վախեցնում է։ Մենք վախենում ենք մթությունից ոչ թե այն պատճառով, որ այնտեղ մութ է, խավար է, արև չկա եւ այլն։ Չէ, մենք վախենում ենք մթությունից, որովհետեւ չգիտենք, թե մեզ ինչ է այնտեղ սպասվում։ Մենք ի վիճակի չենք հասկանալ ու գնահատել այն վտանգը, որը կանգնած է մեր առջևում։ Մթությունը դա անորոշություն է, այսպես ասած Շլյոդինգերի վտանգը։ Ամենասարսափելի ճշնամին դա այն ճշնամին է, որի մասին մենք ոչինչ չգիտենք։ Ինչպես օրինակ կորոնավիրուսը։ Մենք չգիտենք ինչպես պայքարել նրա դեմ, ինչպես դիմակայել, ընդհանրապես նա ինչ տեսք ունի։ Իսկ մարդիկ, դե մարդիկ հասկանալի են մեզ համար, քանի որ մենք ինքներս էլ մարդ ենք։ Հենց այս վախտել օգտագործելով հին ժամանակներում քաղաքական կամ հոգևոր առաջնորդները տարատեսակ միֆեր էին հայտնում հասարակությանը, որպեսզի ինչ-որ բան անելու կամ չանելու համընդհանուր կոնսենսուս ձևավորվի։ Միֆերը կարելի է ասել, որպես այդպիսին առաջին սոցիալական գովազդներն են եղել, ու դրանց բոլորի հիմքում դրված էր մեկ բան՝ անորոշություն, արտաքին, բայց աներևույթ թշնամի, որին ոչ ոք չի տեսել, որի մասին ոչ ոք ոչինչ չգիտի, բայց այն կա ու այն սարսափելի է։ Եթե վերջին շրջանում չեք գտնվել տեղեկատվական վակուումում, ապա հաստատ սոցցանցերից կամ հեռուստատեսությունից լսած կլինեք կորոնավիրուսին վերագրվող տարատեսակ դավադրությունների տեսությունները եւ թե դա ում կարող է ձեռնտու լինել։ Կորոնավիրուսի պանդեմիան մեծ ցնցում էր, որը ծնկի բերեց ամբողջ աշխարհը, դա անտեսանելի ու մեզ համար անհայտ ու անծանոթ թշնամի է, այլ մեզ մոտ եկավ անհասկանալի է, թե որտեղից։ Չոջիկի կիսաեպ մսի միֆը չհաշված։ Մարդկանց համար կոմֆորտ չէ ապրել ամբողջական անորոշության մեջ, քանի որ անգամ հեղինակավոր կառույցներն ու գիտնականները մարդավարի չեն կարողանում բացատրել, ինչ է տեղի ունենի, քանի որ դեռ իրենք են նոր բաներ բացահայտում իրենց համար։ Ու երբ հեռուստացույցից կամ Facebook-յան լայվից ինչ-որ մեկը ձեզ ասում է, որ այ ես գիտեմ, թե ով է մեղավոր, ահա նա, նայե ձեր ճշտամին, նա Bill Gates-ն է, որը ցանկանում է ձեզ չիպավորել, կառավարել, մեղավորը չար ձայձաներն են, որոնք ռադիո աշտարակներն են տեղադրում, այս պայմաններում ավելի հեշտ է ընդունել այդպիսի տեղեկատվությունը, որը քիչ թե շատ մեզ համար հասկանալի է, քան դաժան իրականությունը, որի մասին մենք ոչինչ չգիտենք։ Ինչ որ բանի չիմացությունն ու դրան հետևող չիմացության վախն ուղղակի օրեն կապված է կրթության որակի հետ։ Իհարկե այսօր չկա որևէ պետություն, որը կկարողանա ասել, որ այ ես ստեղծել եմ այնպիսի կրթական համակարգ, որը հաստոստերի վրա այսպես հաճարներ ուղղակի տպում։ Չէ, դա հնարավոր չէ, դա ուտոպիա է։ Պարզապես որոշ երկրներ այդ հարցում ավելի մեծ հաջողությունների են հասել ու ավելի մեծ առաջընթաց են գրանցել, քան մյուսները։ Ու վերջապես եկեք չմոռանանք, լավ ու որակյալ կրթությունը մեզ որևէ կերպ չի ապահովում կոնսպիրոլոգիական տեսությունների թակարդում հայտնվելուց։ Պարզապես հետազոտությունները ցույց են տալիս, որ որակյալ կրթության առկայությունը բավականին նվազեցնում է դրա ռիսկերը։ Այդ հետազոտության հողումը ես կդնեմ նկարագրության մեջ։
ու դրան հետևող նաև տրամաբանական շղթայով աստիճանաբար հասարակության մեջ նվազում է տագիտության տոկոսն ու նաև բարձրանում է նրա կենսամակարդակը։ Ու երբ խոսում ենք Հայաստանի մասին, ես նկատի չունեմ կրթության քանակը, ես խոսում եմ դրա որակի մասին, իսկ մեր կրթությունն իսկապես անորակ է, ու դրա մասին խոսում են արաբական աշխարհից մեզ մնացած երևի ամենաարժեքավոր բանը՝ թվերը։ Տեսեք, ՅՈՒՆԵՍԿՕ-ի վիճակագրական ինստիտուտի անցկացրած հետազոտությունների տվյալներով պարզվել է, որ Հայաստանում գրագետ է մարդկանց մոտ 99%-ը, սակայն գրագիտության երկու մակարդակ կա՝ դասական գրագիտություն և ֆունկցիոնալ գրագիտություն։ Դասական գրագիտությունը դա այն է, երբ դու գիտես տառերը, թվերը, կարողանում ես գրել, կարդալ ու ինչ-որ պրիմիտիվ մաթեմատիկական հաշվարկներ անել։ Իսկ ինչ վերաբերում է ֆունկցիոնալ գրագիտությունը, այստեղ շատ լուրջ խնդիրներ ունի։ Ինչ է ֆունկցիոնալ գրագիտությունը։ Ֆունկցիոնալ գրագիտությունը դա այն է, երբ դու քո տառերի ու թվերի իմացությունը հաշվելու ունակությունը կարողանում ես օգտագործել արժեք ստեղծելու համար, այսինքն ստեղծում ես այնպիսի արժեք, որը կնպաստի քո շրջապատին, նաև քո համայնքի զարգացմանը։ Ինչ են ասում թվերը։ 2003-2015 թվականներին միաշակերտների 16-28%-ը չի կարողացել հաղթարել մաթեմատիկայի միջազգային գնահատման ստորի շեմը։ Սա վկայում է ամբողջ թվերի 10-որդական կոտորակների մասին տարական գիտելիքների բացակայության ու թվաբանական պարզ գործողություններ կատարելու անկարողության մասին։ Ավելին, աշակերտների 8-11%-ն այնքան ցածր արդյունք են ցույց տվել, որ նրանց որևէ կերպ անգամ հնարավոր չի եղել գնահատել։ Նույն 2003-2015 թվականներին աշակերտների 24-42%-ը չի կարողացել հաղթարել բնագիտական առարկաների միջազգային գնահատման ստորին շեմը։ Սա վկայում է կյանքի մասին գիտությունների ու ֆիզիկայի բնագավառում հիմնարար գիտելիքների բացակայության մասին։ Սա է ձեզ բացատրությունը, թե ինչու օրինակ մարդիկ ավելի շատ հավատում են, որ 5G աշտարակները տարատեսակ հիվանդություններ են տարածում ու ընդհանրապես չարիք են մեր գլխին։ Սակայն կրթությունը կարող է լինել տարբեր ու մարդուն կյանքի տարբեր իրավիճակների նախապատրաստել։ Մի բան է մարդուն սովորեցնել, թե ինչպես են ծխնելու իսկ կամ խողովակ մաքրում, այլ բան է սովորեցնել նրան ինքնուրույն ինչ-որ բան սովորել։ Իսկապես, որակյալ ժամանակակից կրթությունը մեզ ոչ թե պետք է պարզապես տեղեկություն հաղորդի, այլ մեզ պետք է սովորեցնի ռացիոնալ մտածելակերպ, չվախենալ բարդ խնդիրներից, այնպիսի խնդիրներից, որոնց լուծումներն այնքան էլ ակնհայտ չեն։ Որպեսզի մարդն իսկապես լինի կրթված, նրան չպետք է սովորեցնել պարզապես քայլ առ քայլ կատարել նախապես հայտնի հանձնարարությունը, բայց ցավոք սրտի դպրոցների ճնշող մեծամասնությունը աշակերտներ շարունակում են ստանալ պատրաստի բանաձևեր, որի օգնությամբ ուզում են այս կամ այն նախապես պատրաստված խնդիրը, որի ելքը հայտնի է։ Դա մեզ սովորեցնում է խնդիրները լուծել ըստ սահմանված կանոնների, բայց ոչ երբեք ինքնուրույն մտածելակերպի։ Սեփական գիտակցությունն ու բանականությունն ինքնուրույն օգտագործելու ունակությունը մեզ օգտվում է չվախենալ չիմանալուց անհայտներից, ու ոչ թե այն պատճառով, որ մենք ամեն ինչ չիմանանք, այլ այն պատճառով, որ նոր տեղեկատվությունն այլևս մեզ չի վախեցնի։ Մենք կիմանանք ինչպես մեզ պահել, ինչպես վարվել դրա հետ, ու չենք փորձի պատրաստի լուծումներ գտնել ինտերնետում ու հանրային մասնավոր հեռուստաընկերությունների եթերներում։ Իդեպ հեռուստատեսության մասին, ես այս մասին խոսում եմ շատ մեծ ցավով, քանի որ ինքս ինձ համարում եմ որպես մասնագետ, թեև ամբողջությամբ չկայացած, համեմատ դեպս հեռուստատեսության ծնունդ։ Բոլոր այն հիմնագրեր գիտելիքները ես ստացել եմ հեռուստատեսությունից, որոնց շնորհիվ նաև գոյություն ունի այս հաղորդումը։ Սակայն այսօր կան բազմաթիվ հեռուստաընկերություններ, անունները ես հիմա չեմ նշի, որոնք առանց վախենալու, առանց ոմաչելու հաջող եթեր են տրամադրում այնպիսի մարդկանց, որոնք տարածում են տարատեսակ դավադրությունների տեսություններ, որոնք կորոնավիրուսը միֆ է, Բիլ Գեյթսը ցանկանում է չիպավորել մեզ, 5G աշտարակները վտանգավոր են, Հայաստանում 5G կա, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ու ոչ խմբագրակազմը, ոչ լրագրողները իրենց ավելորդ անգամ նեղություն չեն տալիս, որևէ կերպ ստուգելու այդ մարդկանց ասածների ճշմարտացիությունը։ Ավելի բան ասեմ, հաճախ լրագրողներին անգամ արգելված է ինքնուրույն մտածել, սեփական կարծիքն ու դիրքորոշում ունենալ այս կամ այն հարցի շուրջ։ Լրագրողները գնալով վերածվում են ձայնագրիչների, որոնք մի փոքր ուրիշ ձևակերպումներով պարզապես վերարտադրում են այդ պսևդո մասնագետների ու փորձագետների զառանցանքները, այսպես ասած, ու հաճախ դա պատճառաբանվում է հետևյալ ձևով. մարդիկ դա են ուզում տեսնել, դա էլ մատուցում ենք, տաքսի վարտարացում է, բայց անցնենք առաջ,
լրիվ այլ փորձանք են մեր հասարակության գլխին ռուսական ինտերնետն ու ռուսական հեռուստաալիքները։ Հաճախ կլսենք այսպիսի արտահայտություն, որ ես չեմ վստահում հայկական հեռուստաընկերություններին, բայց շարունակում են ծափարել ռուսական ֆեդերալ հեռուստաընկերություններով հնչող տարատեսակ դավաճությունների տեսություններին ու նմանատիպ զառանցակներին։ Իդեպ, եթե համեմատենք ռուսական ու հայկական հեռուստաընկերությունները, ապա հայկական հեռուստաընկերությունները բավականին լավ դիրքերում են գտնվում, քանի որ նրանք երբեք չեն անցնում այն կարմիր գիծը, որոնք ռուսական հեռուստաընկերությունները վաղուց վերածել են։ Ու ես չեմ խոսում Բերանի ծամոն դարձած ռենթիվի մասին, չէ։ Ես խոսում եմ օրինակ ռուսական առաջին ալիքի մասին, Ռոսիա 24-ի ու նմանատիպ այլ հեռուստաընկերությունների մասին, որտեղից որ հաճախ դավաճությունների տեսությունների շատերը հենց այդ հեռուստաալիքներից են դուրս գալիս։ Բայց այս հարցում էլ պետք չէ ծայրահեղությունների մեջ ընկնել։ Պարզապես վերստել ու ասել, որ սա արվում է դիտավորյալ ու ինչ-որ դավադիր ուժերի պատվերով, դա նշանակում է վերստել ու մեզ մղել այն ծուղակը, որի մեջ գտնվում են դավաճությունների տեսությունների կողմնակիցներն ու դրան հավատացողները։ Այն ամենի, ինչ մենք տեսնում ենք, դա պարզապես այդ հեռուստաընկերությունների խմբագրակ կազմերի տոտալ ոչ կոմպետենտությունն է։ Ես պարզապես առաջարկում եմ, որ հեռուստաընկերություններում կամ օնլայն հարթակներում նմանատիպ զառանցանքների ու այդ կարծիքների զուգահեռ հնչի նաև հակառակ կարծիքը։ Ու առաջարկում եմ, որ այդ կարծիքը հնչի մի փոքր այլ կերպ։ Հաճախ ես հատկապես սոցցանցերում, երբ հանդիպում եմ դավադրությունների տեսությունների դեմ պայքարող տարատեսակ գրառումների կամ հոլովակների, մի խոսքով դա կարող է լրիվ հակառակ էֆեկտ ունենալ, դա կոչվում է backfire effect։ Եկեք գոնե սկզբի համար հարթեցնենք բոլոր սուր անկյունները, եկեք չվանենք այդ մարդկանց մեզանից, այլ պարզապես մոտեցնենք նրանց մեզ, խոսենք հավասարը հավասարի դիրքերից, միայն այդ դեպքում արդյունք կստանանք, միայն այդ դեպքում արդյունքը ակնհայտ կլինի։ Ի հարց եմ ուզում տալ, ինչու եք դուք կարծում, որ այդ ամենը սուտ է։ Միթե այն պատճառով չէ, որ պարզապես ձեր բախտը բերել եւ հայտնվել եք այնպիսի ինֆորմացիոն փուչիկում, որտեղ այդ ամենի մասին ավելի ադեկվատ ու գիտական հիմնավորումներ կան։ Հաճախ եք արդյոք լսում ձեր տեսակետին, ձեր համոզմունքներին հակասող տեսակետներ։ Հաճախ եք այդ ինֆորմացիան անցկացնում ձեր միջով ֆիլտրում, փորձում մարսել, հասկանալ։ Հաճախ եք ինքներդ ձեզ հարցնում, իսկ միգուցե ես սխալվում եմ։ Չէ, չէ։ Այդ ճիշտ նույն կերպ էլ իրենց պահում են դավադրությունների տեսությունների կողմնակիցները։ Մենք իրարից այնքան էլ շատ չենք տարբերվում, ցանկացած դեռ կարող է սխալվել։ Պարզապես այդ սխալի համար վճարած գինն է ամեն անգամ տարբեր լինում։ Օգտագործեք ձեր բանականությունը, համարձակություն ունեցեք մտածելու, համարձակություն ունեցեք սովորելու ու մի հավատացեք ոչ ոքի, այդ թվում և ինձ։ Հղումները նկարագրությունների մեջ են։ Ciao!